Devo salvare San Amcek. Սիրելի հայրենակիցներ, քաղաքացիներից բազմաթիվ ազանգեր եմ ստանում սահմանամերձ համայնքներում ընտանիքների բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագիրը կասեցնելու վերաբերյալ։ Այս տարվա կեսից արդեն ծրագրում նոր շահառուներ չեն ընդգրկվում, քանի որ բյուջեով նախատեսված այս տարվա միջոցները վաղուց սպառվել են։ Մասնավորապես սահմանամերձ գյուղական բնակավայրերում սեփական հող կամ կիսակառույց շինություն ունեցող քաղաքացիները հնարավորություն ունեն կառուցելու տուն մինչև 16 միլիոն դրամ դրամի չափով հիփոթեքային վարկավորմամբ։ Եվ ընդ որում պետությունը ամբողջությամբ փոխհատուցում է ծրագրի մասնակիցների վարկի մայրգումարի և տոկոսների ամսական վճարումները։ Ինչ խոսք, շատ կարևոր ծրագիր է և դրված նպատակներն էլ իրական և արդիական։ Քաղաքացիների բարձրացրած խնդիրների ուսումնասիրության և պատասխանատու պաշտոնյաների հետ իմ քննարկումների արդյունքում հանգել եմ առարկայական հետևյալ եզրահանգումներին։ Նախ, ծրագրի իրականացման կարգում ի սկզբանե իրացված չի եղել և հիմա էլ չկա շահառուների հասցեականության ապահովման մեխանիզմը։ Մինչև այս պահը նախատեսված չեն աջակցության հիմնական նպատակից բխող շահառուների ներգրավման օբյեկտիվ առաջնահերթությունները։ Հիմնականում այս պատճառով է, որ ծրագրի առաջնային բազմաթիվ շահառուներ չեն կարողանում ստանալ պետական աջակցությունը այս տարի ծրագրին հատկացված բյուջետային միջոցները սպառված լինելու հանգամանքով պայմանավորված։ Ընդ որում, դեռևս այս տարվա սկզբին կառավարությունը երկարացրեց ծրագրի իրականացման ժամկետը մինչև 2025 թվականի ավարտը։ Կառավարության ղեկավարն արձանագրում էր, որ այս որոշման իմաստը ծրագիրը ևս 1 տարով շարունակելն է, համոզված լինելով շահառուների թիվը բազմապատկել և հասցնել հազարների։ Իրար հետ չտալով ոլորտի պատասխանատուներն էլ մի կողմից գովում էին ստացված արդյունքները, իսկ մյուս կողմից ներկայացնում էին առկա խնդիրները։ Սակայն իրականում սա էլ է դառնում հերթական չիրականացված բարձրագույն խոստումը։ Տարվա սկզբին էր արդեն պարզ, որ նախատեսվածից անհամեմատ մեծ է ծրագրին մասնակցելու հայտ ներկայացրած շահառուների թիվը։ Տարին արդեն ավարտվում է, ծրագրի փողն ամիսներ առաջ է սպառվել, ծրագիրը փաստացի անորոշ ժամկետով կասեցված է, հասցեականության խնդիրները լուծված չեն, առաջնային շահառուները չեն կարողանում ստանալ իրական անհրաժեշտ պետական աջակցությունը, իսկ ծախսված պետական միջոցների փոշիացման ռիսկն առնվազն կառավարելի չէ։ Բերեմ կոնկրետ օրինակներից մեկը։ Սյունիքի մարզի սահմանամերձ Խոտ գյուղի բնակչին ամիսներ առաջ այս հիմնավորմամբ մերժել են աջակցության տրամադրումը։ Այս մասին ես տեղեկացրել եմ նաև Լիազոր Մարմնին։ Քաղաքացին իր ծննդավայր գյուղում ունի տնամերձ հողատարածք, նախկին զինծառայող է, ներկայումս չի աշխատում, առողջական խնդիրներից ելնելով ունի անչափահաս 2 երեխաներ, իսկ նրա ընտանիքը սոցիալապես անապահով է և բնակվում է Վարձով։ Շնորհակալություն, Արման Ղազարյան։